Արցախյան ազատամարտը մեկ անգամ եւս հավաստեց հայության կամքը, փորձության ժամին միաբանվել, համախմբվել, մի բռունցք դառնալ։ Շատ հայրենիներ վերադարձան հայրենիք կատարելու իրենց որթիական պարտքը, թեկուզ կյանքի գնով պաշտպանելու հայրենիքը։ Նրանցից մեկն էլ միլիցիայի սերժանտ Դավիթ Ենգիբարյանն էր։ 1984 թվականին Արձնի միջնակարգ դպրոցը գերազանցությամբ ավարտելուց հետո Դավիթ Ենգիբարյանը զինվորական դառնալու երազանքին հավատարիմ ընդունվեց Սիմֆերոպոլի բարձրագույն զինվորական ուսումնարան։ Կրտսեր եղբայրը Գագիկը ասում է, որ Դավիթն առանձնանում էր իր համառությամբ, համարձակությամբ, նաև չարաճճիությամբ։ Տղայական կռիվների ժամանակ միշտ հաղթող էր դուրս գալիս, շատ էր սիրում հայոց պատմության մասին գրքեր կարդալ, սիրած հերոսն էլ Դավիթ Բեկն էր։ Ասում էր, ուզում եմ Դավիթ Բեկի նման զորավար դառնալ։ Խորհրդային բանակում ծառայելուց հետո Դավիթն ընդունվեց Նովոսիբիրսկի բարձրագույն զինվորական ուսումնարան։ Բարձր առաջադիմությամբ, մարտարվեստի, հատկապես ձեռնամարտի հնարքներին տիրապետելու ունակությամբ, կարգապահությամբ վայելում էր դասախոսական կազմի ու համակուրսեցիների հարգանքը, բայց միտքն այլտեղ էր։ Հայրենիքում տագնապալի իրադրություն էր, սահմանները ենթարկվում էին ադրբեջանական հրոսակների ոտնձգություններին։ Ինքը պարտավոր էր հայրենակիցների կողքին լինել, զինվորական գիտելիքներով, մարտավարական հնարքների իմացությամբ կարող էր ու պարտավոր էր պիտանի լինել հայրենյաց կռվին։ Ուսումը թողնում և վերադառնում է Հայաստան։ Արդեն 89 թվականի վերջերն էր, այսպես Սումգայիթի իրադարձությունները, Բաքվի ջարդը, ստեղի Հայաստանի էս Ղարաբաղյան շարժման էս թեր իրադարձություններ ընդ լսելուց հետո թողեց ու թողեց եկավ, ասեցի մազ գնդը տենց, ես պտի հետ գամ։ Էլ նամակով հերագրով համոզելով, որ այդ աղաջան ծնողներս մնա սովորի ավարտի, տենց ավելի պետական կլնես, չէ որ չէ, հետ եմ գալիս, թողեց, հետ եկավ։ 1990 թվականի օգոստոսն էր, հայրենիք վերադառնալուն պես անդամագրվում է նորաստեղծ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատին։ Մասնակցում է հանցավոր խմբավորումների վնասազերծման միջոցառումներին, սահմանամերջ շրջաների պաշտպանության մարտական գործողություններին։ Դավիթ Ենգիբարյանի մարտական ընկերներին հանդիպեցինք հաղթանակի զբոսայգում։ Արցախյան ազատամարտում միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի զոհված տղաների հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ նրանք հիշում են, պատմում։ Դավիթը սպորտի վարպետության թեկնածու էր, լավ էր տիրապետում ձեռնամարտի հնարքներին ու դրանք սովորեցնում էր մեզ։ Ասում էր, պիտի լավ տիրապետեք ցանկացած հնարքի, որովհետև մենք զոհվելու չենք եկել, եկել ենք կռվելու և հաղթելու, հիշում է Արմեն Պապյանը։ Ենգիբարյան Դավիթը որպես մարդ ինքը իր երիտասարդ տարին, բայց բավականին պատրաստ էր արդեն և քաղաքացիական կյանքի համար և զինվորական կյանքի համար։ Եվ եկավ, մենք ասենք ճիշտ է, ինքը հաստիքը միլիցիոների, ավելի ճիշտ հատուկ նշանակության ջոկատի մարտիկի պաշտոնի էր, բայց մենք իրան ճանաչեցինք որպես ինստրուկտոր, ով որ արդեն և ֆիզիկապես, և բարոյապես, և հոգեպես պատրաստված էր, որ դիմացինին կարողանում էր սովորացնել։ Եվ իրան անցած ճանապարհի ընթացքում ինքը մենք կարիք ունեինք, ասենք, մարտական, ասենք, մարտարվեստի, ասենք, հնարքների սովորելու, ով որ գիտեր, ավելի կատարելագործել է, Դավիթ արդեն այդ բաները ինքը անցածելնելով, իրան որպես ինստրուկտոր ներքին կարգով ճանաչեցինք և, ասենք, սկսեց մեր հետ զբաղվել։ Արտյոմ Սահակյանը, որ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի առաջին անդամներից էր, հիշում է մի լուսանկարի պատմություն։ Գորիսի սահմանամերձ տարածքի պաշտպանական մարտերին էին մասնակցում։ Միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի 7 հոգանոց խմբի անդամները ռազմավարական նշանակության օպերացիան բարեհաջող ավարտելուց հետո որոշում են լուսանկարվել, որպես հիշատակ այն օրվա, երբ պատվով լուծեցին իրենց առջև դրված խնդիրը։ Գործողությունների ժամանակ Գևորը Մեկևալերը իչան, սարից իչան դեպի մտան անտար, գյուղին մոտեցան, որ ռազվետկայի գնան, որը հետո մենք մեր գործողությունները իմանանք, ինչ անենք հետագայում, մենք սարից իչան դեպի եկեք, ասենք քանի ժամանակ կա, մի կտոր հաց ուտենք, որ չգիտենք ինչ կլներ, մեկ էլ լսեցի ձայն, ասեմ ձայնա, Դավիթ ասում է սոված ես, ականջներից շատ ձայնա գալ, ասեմ չէ, էլի ձայնա, կրակոցի ձայնա, հետո մի հատ, երկու հատ, կրակոց, նոր զգացինք, որ էսի սովածություն ես չէլ, այդ ձայնը երևում ականջներից, նոր կապնվանք Գևորի հետ, ասեց մեր վրա են կրակում, իրանք մեզ չէին տեսել, Գևորին չէին տեսել, պատասխան կրակ բացեցինք, Գևորի Մեկևալերին, այդ կրակից հանենք, նոր մեր գործողությունները մենք սկսեցինք։
Մեր տղաները իսկական հերոսներ էին։ Հողը սահմանը պահելու հարց էր։ Վերջ։ Ոչ մեկիս մտքով չէր անցնում գլուխ պահել, գործողություններին չմասնակցել։ Ընդհակառակը նեղանում էինք, երբ տվյալ օպերացիային չէինք մասնակցում, ասում է Վլադիմիր Սկրիպցովն ու հավելում. Ենգիբարյան Դավիթից շատ բան ենք սովորել։ Արցակուրտի մեջ էր, բայց իմանալով, որ Լաչինի կողմերում ծանր մարտեր են, ավակ եղբոր Բորիսի հետ Կոտայքի ջոկատի կազմում սեպտեմբերի կեսերին մեկնում է սահման։ Նրա վերջին մարտը 1992 թվականի հոկտեմբերի 1-ին էր։ Այդ օրը գումարտակը 3 զոհ տվեց 18 վիրավոր, որոնցից մեկն էլ աղբյուրս էր։ Կոբրայի դիրքերում գրադի կրակահերթի տակ ընկան, երկու եղբայրով մի դիրքում են եղել, Բորիսը կանտուզիա ստացավ, իսկ Դավիթը մահացու վիրավորվեց։ Մի քանի օրից կդառնար 25 տարեկան։ Դավիթ Ենգիբարյանի զոհվելու բոթը ցնցեց միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի տղաներին։ Զարմացանք, ախր արցակուրթի մեջ էր, սահմանում չպետք է լիներ, բայց այդպիսին էր մեր Դավիթը, անվախ, անձնազոհ, հայրենասեր, հիշում են Դավիթ Ենգիբարյանի մարտական ընկերները։ Մտովի տեղափոխվում Վարդենիսի ու Ղոչազի բարձունքները, Գորիսի ու Մարտակերտի սահմանամերձ տարածքները։ Հայրենիքը վտանգի մեջ էր, և իրենք զինվոր էին։